Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Info Armeni Media-ն, մեր այսօրվա հյուրն է պարոն Վարդան Հակոբյանը, հիմնադիր խորհրդանի անդամ։ Պարոն Հակոբյան, ինչով բացատրել այն հանգամանքը, որ կարծես Եվրոպայում եւ Ամերիկայում ժողովրդավար երկրներում գործող կուսակցությունը, դաշնակցությունը երկար տարիներ Հայաստանում իշխանության մաս է կազմում, այն դեպքում, երբ որ մենք գիտենք, որ այդ իշխանությունը այնքան էլ ժողովրդավարական իշխանություն չի, չէ՞ որ նրանք կիսում են պատասխանատվությունը վերջիվերջո բոլոր պրոցեսների, ինչ եք մտածում այս մասին? Նախ եւս սկսենք Ռոբերտ Քոչարյանից։ Ռոբերտ Քոչարյանն է, որ ազատ աշխատող դաշնակներին իր ժամանակ այդ փոփոխությունները եղավ եւ դաշնակները հայտնվեցին խորհրդարանում։ Ինչպես դա կատարվեց եւ ինչու դա կատարվեց։ Դա կատարվեց մի պարզ պատճառով, որ 98 թվականին դեռ Հայաստանը շատ մեծ ֆինանսական խնդիրներ ուներ եւ հոսքերի պակասում էր։ Եվ այդ ամբողջ հոսքերը կարող էր ապահովել միայն սփյուռքը Հայաստանում։ Եվ դա կարող էր անել միայն դաշնակցությունը։ Դա կարող է լավել դաշնակցության ձեռքով։ Եվ առ այսօր այդ 5% տարեկան ամեն ընտրությունների ժամանակ, որ այս ռեժիմը, այս մեծահոգաբար զիջում է դաշնակներին եւ դաշնակներն էլ դրանով ոգևորված միշտ մաս են կազմել այս հանցագործ իշխանություններին, տերելով համապատասխան իհարկե պատասխանատվություն, տերել են միայն նրա համար, որ օգտագործեն, մոբիլիզացեն ամբողջ սփյուռքի ռեսուրսը Հայաստանի համար, իրանց անձնական նախարարներին եւ ամենակարևորը նեյտրալիզացնել այդքանով, որ բանը սփյուռքը որոշակի ռադիկալ որոշումներ ինքնուրույն չկարողանա ընդունել։ Այսինքն, եթե փոխհամաձայնությունը ունի 5%-ի մասնաճյուղային կառավարությունում, դիմացը ամբողջ սփյուռքը նեյտրալիզացում է դաշնակների կողմից։ Եվ դաշնակները դա շատ հաջողված, շատ արդեսաբար անում են եւ ես բազմաթիվ լավ ընկերներ ունեմ դաշնակցական, որ խոսում են։ Իրանք շատ լավ հասկանում են, բայց իրանք խանգարող հանգամանք ունեն, պատճառաբանելով, որ կուսակցական կարգապահությունը իրենց թույլ չի տալիս համաձայն չլինել իրենց ղեկավարների հետ։ Թեկուզ ներքուստ իրենք համաձայն չեն դրա հետ։ Ես ուղղակի ներքին կառուցվածքը չգիտեմ դաշնակցականների ինչպիսին է, բայց կարողացել են իրենք տարբեր լծակներով այդ կապանքների մեջ պահել սփյուռքը նեյտրալ եւ չթողել նույնիսկ սեփական կարծիք ունենալ։ Կան առողջ մարդիկ, տեսնում են ինչ է կատարվում Հայաստանում, ուժեղ համաձայններ չեն, բայց ուսակցական այդ կարգապահություն կոչված իրենց մեջ որ կա, այնքան խիստ է դրված, այնքան փոխկապակցված է ինչ-որ հանգամանքների հետ, որ իրանք նույնիսկ ծպտուն անելու իրավունք չունեն։ Դրա համար էլ Հայաստանը Սերժ Սարգսյանը ամենակա ինչ-որ մի բան իշխանությունից զրկում է։ Հակառակ դեպքում ես ձեզ ուղղակի կարող եմ վստահեցնել, Սերժ Սարգսյանի իշխանությունը 5 րոպե չի դիմանա։ Եթե սփյուռքը, դասական սփյուռքը, դաշնակները մեկ վայրկյան թողեն ինքնուրույն գործելու, աշխարհի ոչ մի երկիր Սերժ Սարգսյանին չի ընդունի ուղղակի Հայաստանի նախագահը։ Ամբողջ եւ նյութական ռեսուրսը եւ հեղինակային ռեսուրսը բավական է, որ Սերժ Սարգսյանը մեկ վայրկյան չմնա։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ դաշնակցությունը շատ կարևոր օղակ է, որովհետև նա ապահովում է հայաստանյան ռեժիմի համար շատ կարևոր լծակներ, դրսում լեգիտիմություն եւ դրական կերպար ունենալու, որոշակի ինչ-որ ֆինանսական աղբյուրներ է ապահովում, իսկ մյուս կողմից կարող եք բացատրել այդ 5%-ը դաշնակցությանը ինչ է տալի, դա ինչ է, դա պարզապես 5% է, չէ՞, որ 5%-ով նրանք դեռևս որևէ քաղաքական ծրագիր չեն կարողացել պարտադրել, թե դա ուրիշ բան է, դա փող աշխատելու ձև է, ի՞նչ է դա, այսինքն այդ 5%-ը։ Բայց ես չեմ կարծում, որ դաշնակները ինչու քաղաքական ծրագիր է հետաքրքիր ընդհանրապես իրականացնել։ Իրաց ներկայությունն է անհրաժեշտ խորհրդարանում ունենալ, կառավարության մաս կազմել, որոշակի արտոնություններ ունենալ մոնոպոլ դաշտում, տնտեսական։ Այսինքն այս 5%-ը նրանց ապահովում է որոշակի տնտեսական լծակներ, ուզում եք։ Ես կարծում եմ դաշնակները շատ էժան են վաճառվում, նրանք կարող են ավելին ակնկալել, որովհետև 5%-ի դիմաց ապահովել Սերժ Սարգսյանի իշխանությունը եւ լեգիտիմությունը սփյուռքում, կարծում եմ իրենք ավելին կարող են հավակնել։ Ցավոք ես ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել։ Սփյուռքում ես տարբեր օջախներում բազմաթիվ միջոցառումներ եմ մասնակցում,
որոնք երբ ուղված են հայաստանյան իրականության մեջ ժողովրդավարության հաստատմանը, որը այսպես թե այնպես հակասում է Սերժ Սարգսյանին, դաշնակցականներն ամեն ինչ անում են այդ միջոցառումները վիճեցնելու համար։ Ոչ միայն չեն մասնակցում, այլև ամեն ինչ անում են, որ այդ միջոցառումները չլինի, որովհետև դա ուղղված է Սերժ Սարգսյանին։ Այսպեսի ես կարող եմ մեկ թարմ օրինակ բերեմ, որը հաստատում է ձեր խոսքը, այն է, որ վերջերս Ֆրանսիա ժամանեց Սերժ Սարգսյանը եւ նույն դաշնակցական կուսակցությունը ապահովեց Սերժ Սարգսյանին ամենաբարձր մակարդակով ընդունելություն նախագահի մոտ, այսինքն Սերժ Սարգսյանը չէր ընդունվում Ֆրանսիայի նախագահի մոտ որպես Հայաստանի նախագահ միայն, այլ նաեւ որպես ֆրանսահայ համայնքի կողմից, այսինքն այնտեղ ներկա էր ամբողջ ֆրանսահայ համայնքը։ Երկրորդ օրինակը, երբ որ մենք ուրեմն այդ կապակցությամբ գնացել ենք լուսաբանելու ցույց, որովհետև կային խմբեր, որոնք ցանկանում էին իրենց բողոքը արտահայտեին, որ Ֆրանսիայի եկել մի մարդ, ով ոտնահարում է մարդու իրավունքները, եւ դաշնակցականները այդտեղ ներկա չէին, սակայն դրանից 2 օր անց նրանք ցույց էին կազմակերպել Ալիևի դեմ, որտեղ նրանք խոսում էին ժողովրդավարության բացակայության մասին, իսկ այսօր Հացբերողի մահվան կապակցությամբ արարողություն եղավ եկեղեցում եւ նրանք նույնիսկ այդտեղ բնականաբար ներկա չէին։ Այո, նման պատկեր է ոչ միայն Ֆրանսիայում, ես կարող եմ ասել, որ Ամերիկայի մեծ քաղաքներում էլ նույն պատկերն է, Լիբանանում էլ նույն պատկերն է, Կիպրոսում էլ նույն պատկերն է, այսինքն բոլոր տեղերը, որտեղ այսպես թե այնպես ես գործերով մասնագիտական լինում եմ, ես շատ ակտիվ շփվում եմ, եւ նույն պատկերն է գրեթե բոլոր տեղերում, այսինքն դաշնակցությունը ընդամենը 5%-ի համար, իր շնչին իշխանական 5%-ի համար ամբողջ Սերժ Սարգսյանի լեգիտիմությունը, Սերժ Սարգսյանի լեգիտիմությունը ապահովում իր ռեսուրսով ամբողջ աշխարհում։ Սա է իրականության պատկերը։ Միջալոս, եթե մենք գնանք հետ 100 տարի առաջ, նույն բանը կատարվում է նաև Թուրքիայում, էլի բանը դաշնակցականների ձեռքով։ Այն ժամանակ զինաթափում է ժողովուրդը, դիմացը տալով դաշնակցականներին ինչ-որ չնչին ներկայություն խորհրդարանում։ Այսինքն ես ասում եմ, այս ամեն ինչը հետևանք է մեր իրականության մեջ հարյուրավոր տարիների, հա, տասնյակ տարիների, ես պատական չեմ ասում, մենք այսօր վայելում ենք ինչ որ կոպիտ ասած ցանել ենք ժամանակին։ Դա իհարկե շատ մտահոգիչ է, բայց մի այլ բան կա, որ մտահոգիչ է, դա այն է, որ ենթադրենք դաշնակցությունը հենց այսօր փոխեց իր դիրքորոշումը։ Իմ մոտ այնպիսի տպավորություն է, սուբյեկտիվ է միգուցե, ես չգիտեմ, բայց դա իմ ուղեղում անընդհատ պատտվում է, այն է, որ այն մարդիկ, նույնիսկ այդ դաշնակցականները, ոնք դեմ են եւ այլն, ալտերնատիվ չեն տեսնում։ Խարցնանում չի, որ չկա ալտերնատիվ կառույց կամ ալտերնատիվ ուժ, այլ մի գաղափարական կորիզ, որը համապարփակ պատասխան կտա, թե մեզ այս պետությունը ինչի համար է պետք։ Այսինքն ենթադրենք Սպյուրքը որոշեց, որ այլևս չի օգնում Սերժ Սարգսյանին, այդ որոշումը կայացնելուց հետո ինչ է անում, սկսում է Հայաստան ներդրումներ անել, որ տնտեսությունը զարգացնի, հանուն ինչի, սկսում է գալ Հայաստան բնակվել, հանուն ինչի, այսինքն ինձ շատ է մտահոգում այդ խնդիրը։ Գիտեք, դա ուղիղ կապված է նախ առաջի քայլերի հետ, որպեսզի ինչ որ մեկը գա միտեղ ներդրում անի եւ գա ապրի, այնտեղ պետք է լինի առնվազն գոնե ժողովրդական իրավիճակ, արդար դատարան եւ ընտրված իշխանություններ, Սյուրքից ֆինանսական ակնկալիքներ ես որպես հայաստանցի բացարձակապես չունեմ, ես ուզում եմ, որ Սյուրքը չօժանդակի բռնակալին հարատևել իր իշխանությունը Հայաստանում, Սյուրքի ձևով կոտորում են Հայաստանի ժողովրդին, կոպիտ ասած։ Սյուրքը դարձրել են Սերժ Սարգսյան մահակ եւ զենք, որով հավերժ մնալու է եւ կոտորելու է հայ ժողովրդին։ Այստեղ սա գուցե եւ օգուտ հապազանցված է հնչում, բայց հատ հետիկա այդ մահակը նա ձեռքից վերցնի Սյուրքը, չտա ուղակի, թողի Հայաստանում ժողովրդականություն զարգանա։ Այսինքն հրաժարվում է Սերժ Սարգսյանի իշխանությունից, սա է խնդիրը։ Այստեղ ճիշտ հակառակ տեսակետն է քարոզվում, այն է, որ այն մարդիկ, ովքեր Հայաստանի
համակարգի ռեժիմի հասցեին քննադատություն են անում, դրանք միանշանակ դավաճաններ են, եւ որ մեր խնդիրը դա թուրք-ադրբեջանական դաշինքն է, եւ այդ տրյուկը բավականին լավ աշխատում է ցավոք սրտի։ Ինչպես կարելի է մարդկանց համոզել, որ իրականում սփյուռքը շատ կարևոր է, նաև Հայաստանի ներսում, ինչպես դուք ասացիք, իրական փոփոխություններ կատարելու եւ պատասխանատվությունը կիսում է, ինչպես դուք ասացիք, ինչպես համոզել մարդկանց։ Ես ճիշտ ասած այն համոզման եմ եկել, որ երբեք ոչ մեկին ոչ մի բանում չեն կարող համոզել, եթե մարդը ինքը չի ուզում համոզվել։ Մարդուն փաստը ցույց է տալիս, հրաժարվում է փաստնակատելու, անգիրած խոսքեր է ասում։ Ես այստեղ լուծում չեմ, ազնիվ խոսքություն չեմ տեսնում։ Բայց եթե սփյուռքային ասես, եթե լավ երկիրա, արի դու Հայաստանում ապրի, արի իմ հետ քիսի, այն ինչ որ դու տեղից թելադրում ես, ինքը չի գա։ Ինքը չի գա, ասի չէ, ես դե ոնց իմ գործը ոնց թողեմ, մի դեպքում դու ոնց ես պատերացնում։ Եթե քո ոդքը տրորեն ես երկրում, դու միջև գերագույն դատարան կհասնես։ Մենք այդ հնարավորությունը չունենք, բայց մենք ոնց ապրենք, դու չես թողում, որ մենք դա դեմ պայքարենք։ Ասում ես, ով ինչ խոսում է կառավարության դեմ, դուք ազգի ճշտամին եք, թուրք կա բանկը։ Ես կարծում եմ, որ օրը լուսվի հայ-թուրքական ինչ որ այդ խնդիրներ, այն օրվանից դաշնակցություն այլևս անելիք չի ունենա։ Շարկելով այդ խնդիրը, իրանք կարողանում են հիմնական գլոբալ խնդիրներից ոչ միայն մարդկանց ուշադրությունը շեղել, այլև դրա վրա պահել ինձ ամբողջ կառույցը։ Տեսեք, մի հետաքրքիր սխեմա է գործում այստեղ գործող այդ կառույցը, նույնպես եւ հաճախ խոսում է թե կոռուպցիայից, թե օրենքի բացակայությունից, բայց դա որոշակի չեզոք դիրքերից է խոսվում։ Մի տարինակ բանկա այն է, որ դաշնակցությունը լինելով կոալիցիայում, միևնույն ժամանակ չի զգում իր պատասխանատվությունը, չէ՞, որ եթե դու կոալիցիայի մաս ես, պատասխանատու ես ամեն ինչի համար։ Ինչպես հասկանալ այս դիսոնանսը, այսինքն ինչպես բացատրել, որ այդ մարդիկ իրենց պատասխանատվությունը փորձում են, չեն զգում, այսինքն միգուցե զգում են, բայց ձև են անում, որ չեն զգում։ Ուզում եմ ասեմ, իրենք պատասխանատու չեն միայն այդ 5%-ը, որ 5%-ը, այսինքն եթե նրանք լինեին օրինակ 60%, կասենք, որ իրանք են, բայց 5% են, ուրեմն իրանք չեն, թե միևնույնն է, իրանք են, որտեղ 5% են։ Երևի ավելորդ չի լինի հիշացնել, որ դաշնակցությունը մարտի 1-ից հետո գնաց եւ կոալիցիա կազմեց մարդասպանների հետ, լեգիտիմացեց սպանությունը 2008 թվականի մարտի 1-ից հետո։ Այստեղ արդեն էական չի, դու 5%-ի համար ես լեգիտիմացնում մարդուն, մարդասպանին, թե 50%-ի համար ես լեգիտիմացնում մարդասպանին։ Հիմա այսօր դաշնակցականներին այդքանով են բավարարվում Հայաստանում, այսինքն ստացած եկամուտները ռեսուրսների բաշխում այդքանով է բավականացվում, է ավելին չեն կարողանում հասնել Հայաստանում, ժամանակակցվել են այդ 5%-ով, բայց խնդիրը այդ 5%-ի մեջ չի, խնդիրը ամբողջ սփյուռքին պատանդի կարգավիճակում պահելն է, եւ նման ինֆորմացիա ստանելը ոչ չի կարելի ֆերսացիանից կամիտան դեմ խոսալ, կորոցեի մասին կարելի է խոսալ, բայց Սերբսայանի մասին չի կարելի խոսալ։ Այսինքն ստեղծել է մի վիճակ, որ վատ է, բայց պատասխանատու չկա, այլ պատասխանատուի մասին պետք չի խոսել։ Այսինքն կերս մեր միջավայրը, դրա մասին եմ ասում, դե դասական սուրքին Հայաստանի միջավայրը հետաքրքիր այնքանով, որքանով կա դեռ Արարատ, Երևանով, հա, հորիզոնում, դեռ հյուրանոցներ եւ ռեստորաններով։ Կարող է օպիտ են հնչում, բայց այսօր սպառողական վերաբերմունքն է Հայաստանի նկատմամբ, որը իրենց այդպես կրկնակի ստանդարտների մեջ է պահում Հայաստանի վերաբերյալ։ Իրենք այդ նույն համարտադրությունը երբեք չեն անդրադրի ոչ Գերմանիայում, ոչ Ֆրանսիայում, ոչ Ամերիկայում, ոչ մի դաշնակցական իր նկատմամբ այդ անարդարությունը չէ։ Բայց եթե անարդարությունը հայաստանցի մարդն է կրում իր մաշկի վրա, նա կարող է դրա վրա աչք փակել, ասելու Հայաստանի ոչ ոչ։ Դուք խոսեցիք մարտի 1-ի կապակցությամբ։ Եկեք մի պահ ենթադրենք, ես միանշանակ բնականաբար համաձայն եմ ձեզ հետ այդ կոալիցիայի
պահով, պատասխանատվության կիսման պահով, այսինքն, որ պատասխանատվությունը կիսեցին, բայց եթե ընդրենք մարտի 1-ին տապալվեց իշխանությունը եւ հաստատվեց երկրում, ասենք, Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունը, մենք բոլորս գիտենք իր գաղափարները, եւ դուք ասացիք ինքներդ, որ հիմնադիրը համակարգի այն ժամանակ այդ համակարգը հիմնադրվել է փաստորեն այդ մարդու կողմից։ Մտահոգիչը շատ, եւս մեկ անգամ վերադառնում եմ այն բանին, ինչ ինձ ամենաշատն է մտահոգում, դա ինչպես կարելի է մարդկանց մանիպուլացնել, այսինքն չկան մի այնպիսի գաղափար, որ իրոք միավոր է, այսինքն մարդիկ, որոնք Լևոն Տեր-Պետրոսյանի հետևից գնում էին 2008 թվականին, միթե չէին հասկանում, որ ելքը սա չէ, իհարկե իրավիճակը վատ է, բայց ելքը սա չէ, նայեք նույն այսինքն նույն դաշինքը Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից այսօր կառավարվող ինչպիսի հայտարություններ է անում Արցախյան հարցի շուրջ, այսինքն այս արդյոք խնդիրը հենց այդ գաղափարախոսական ինչ որ բացակայությունը չէ, որ մեզ պարալիզացնում է այսպես։ Այո, նախ ես կուզենայի շեշտել, որ 2008 թվականին հավաքվածներ եւ ընդհանրապես Սերսայսյանի դեմ գնացողները չեն գնան Լևոն Տեր-Պետրոսյանի համար, գնում են Ղարաբաղյան կլանին դեմ, մենք սա պետք է հասկանանք։ Այո, եւ եթե նույնիսկ իշխանապողություն լիներ եւ Լևոն Տեր-Պետրոսյանը գար իշխանության, դա չէ նշանակում, որ Լևոն Տեր-Պետրոսյանն է գալիս իշխանության, գալիս է իշխանության ժողովուրդը, որը պետք է բերեր Լևոն Տեր-Պետրոսյանին։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է շարունակեր նույն գիծը, վաղը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ է նույն ձևի պետք է զբաղվել։ Մենք Ֆրանսիայի պատմությունից կարող ենք նայել, որ բազմաթիվ հեղափոխություններ են եղել, եկել է ավելի վատը, ավելի դաժանը, նրա նկատմամբ նույնպես գերադվել է այն, ինչ որ նախկինի համար։ Այսինքն պետք է հեղափոխությունից, իշխանապողությունից խոսապել մենակ նրա համար, որ գուցե եկող ավելի վատ լինի, ավելի վատ եղավ, նույնիսկ պետք է պատժել, նույնիսկ պետք է փոխել, եւ արդեն դա դարձնել կանոն, որ մարդիկ հասկանան, որ կա պատասխանատվության ինստիտուտ, արդեն հնարավոր չի նստել եւ հավերժանալ։ Իսկ այսօր ամենավատ բանը, որ Հայաստանում կա, դա նստելն ու հավերժանալը, ոչ մեկի մտքով չի անցնում, որ կարող է իրեն փոխել։ Այստեղից էլ բոլոր բխող հետևանքները, անպատժելիության զգացողություն, կոռուպցիայի աննկատագրելի վերելք, համատարած ուղղակի, առանց կոնտրոլ կոռուպցիա, սա արդեն համատարած տալան։ Սա դրա հետևանքները, որ ոչինչ չի փոխվում, ոչ մեկ չի փոխվում, չկա նախկին, բոլորը ներկայ են, 20 տարվա, 25 տարվա պատմություն են, ոչ մեկ չի փոխվում։ Միանշանակ դուք ճիշտ եք, պարզապես խնդիրն անում է, որ այդ, ասենք, Տեր-Պետրոսյանի շարժումը կամ դուք կարելի է ձևակերպել տարբեր ձևով, համենայն դեպս առաջնորդում էր, կարելի ասել, շարժումը այդ մարդը, եւ նա ելույթներ էր ունենում, եւ իր գաղափարները իրականում նույնն էին, որոնք այսօր են, օրինակ նա ասում էր, որ բանակը պետքա կրճատվի եւ լինի պրոֆեսիոնալ բանակ, իսկ մենք հասկանում ենք, որ Հայաստանի պարագայում մենք չենք կարող ունենալ պրոֆեսիոնալ փոքր բանակ, այսինքն ինչու են, եւ նույնը մենք կարող ենք տեսնել այսօր, այսինքն գաղափարախոսական բացի պատճառով ահրելի մի զանգված մասնակցումը այս process-ներին ընտրական, եւ նորից գնում է նույն մարդկանց հետևից, հույս ունենալով, որ այս միջոցով կարելի է փոփոխության հասնել, արդյոք սա չի պատճառներից պատճառը, գլխավոր պատճառը, որ չեն կարողանա, մարդիկ չունեն կոմպասի նման մի բան, որ նայ, եթե մարդը ասում է 10,000 անձ բանակա, ուրեմն այս ուղությամ պետք չի գնալ, եթե մարդը ասում է այս ուղությամ, այսինքն գիտեքի, քանի որ հաղթելու համար գաղափարախոսությունը ընդհանրապես դեշի խաղում, մարդիկ հաղթողին պատկերացնում են ուժեղ, ոչ թե գաղափարախոսության։ Արևելյան ինչ որ բան չի ավելի շատ, այսինքն ոչ թե արևելյան, այլ ուսումնան, այսինքն արևելյան ավելի արևելքը, դա բիրտուժը չի պարզապես, մենք նկատում ենք արևելյան, այսինքն խանական այդ ուղղությունները։ Այո, քանի որ համակարգը խանական է, համակարգի դեմ էլ խանական պայքարի ձևն են պատկերացնում, որովհետև ասենք էս ամբողջ ոստիկանական համակարգի դեմ դու գաղափարով չես կարող կրվել։ Գաղափար, այս ոստիկանական բանակի դեմ պետք է կրվես մենակ ոստիկաններով,
ալտերնատիվ ոստիկաններով, հա, կամ ասենք 2-3, ասենք տենց խում սասնածուր տարբեր քաղաքի տեղերում, ինչ որ բան կարողանան գրավել, ես ստիպել սանս հաշտվել։ Այսինքն հերթը, տրամաբանական հերթը, էվոլյուցիան հերթը, գաղափարի ընտրության մեջ չի հասել։ Մեր մոտ զուտ ռուսերեն բարկա վիժվանյայի խնդիրը, այսինքն ինչ որ ապրելու, հա, գոյատևելու, այ այդ ծառուկյանը ուժեղը, իր թևերը հաստ են, փող ունի, ինքը կարողա բերքի մարդկանց մոտ Սերժին հակադրվում է, Սերժի փողերին հակադրվում է ծառուկյանի փողերը, որ ծառուկյանը հետո ինքը արդար մարդ է, ինքը այդքան դաժան չի լինի, ինչքան Սերժը, գուցե նա հետո էվալյուացիոն գա մի իրավիճակ, որ մարդիկ արդեն նայեն ոչ թե թևերի կամ վզի հաստությանը կամ փողի կսակին, այլ ծրագրայինին, բայց սրան երևի հասնել ապեք, մենք դեռ շատ սահման ենք, մենք դեռ խանական էլ չենք, մենք երևի չգիտեմ ոնց կարելի է, ֆյոդալական մեր մտել է, դեռ համակարգի մակարդակի վրա է ընտրություններում հաղթելու բանը, հա, պատկերացումները, դրա համար էլ ծրագրային մակարդակի վրա ոչ ոք չի կարողանում վիճել, ոչ մեկ, բանավեճ չկա ընդհանրապես, ծրագրային բանավեճ չկա, նայեցեք, ուրեմն մտավորականներ կան բազմաթիվ, որոնք շատ հետաքրքիր բաներ են ասում, շատ հետաքրքիր մասնագետներ կան տարբեր հարցերի շուրջ, ինչն է խոչընդոտում, որ այդ մարդիկ նստեն միասին և ոչ թե ծրագիր դնեն իշխանապողության կամ այլ մտածեն, ինչպես մի այնպիսի գաղափարախոսական պետության առաքելության մասին, ինչպես այ ասեն բացատրեն համապարփակ, որտեղ մարդիկ կան, որոնք Ղարաբաղյան թեման են վերցնում և բացատրում են 100-ը 100-ի վրա, թե ինչու այդ հողերը չի կարելի հանձնել, մյուսը մասնագիտանում է Արևմտյան Հայաստանի մասին, մյուսը ներքին բանը, բայց դա միասնական չի միաձուլվում մի ընդհանուր գաղափարի մեջ, որը արդեն ժողովուրդը կարող է վերցնի և ասի, այ հիմա եթե ինչ-որ մեկը մի բան ասում, ճիշտ է կամ սխալ է, այսինքն ինչպես կոմունիզմը կամ չգիտեմ լիբերալիզմը, չէ, համակարգեր են, այսինքն կոմունիզմի մեջ բոլոր հարցերի պատասխանը կա, կամ լիբերալիզմի կամ ֆաշիզմի կամ չգիտեմ քրիստոնեության կամ չգիտեմ կրոնների, այսինքն համակարգ, որ լինի, արդյոք ավելի դժվար չի լինի խաբել մարդկանց։ Գիտեք, ասեմ, այդ համակարգը կա արդեն 100 տարի, 100 տարի առաջ մենք ունեցել ենք Գարեգին Նժդեհ, որ այնպեսի մի համակարգի նկարագրություն է տվել, որ իրենց առաջ տվել է 2000 տարի առաջ, ասենք Կոնֆուցիոսը, բայց Կոնֆուցիոսը դարձավ Կոնֆուցիոս և ինքը սրբացվեց և գնահատվեց, և Կոնֆուցիոսը Չինաստանում չգնահատվեց, Կոնֆուցիոսը արտահանվեց Ճապոնիա և Կոնֆուցիոսի գաղափարախոսության հիմքի վրա կառուցվեց ճապոնական պետություն, իր շերտերով, բոլոր շերտերով Կոնֆուցիոսի վրա, դուք պատկերացնում եք, մենք ունենք Նժդեհ, բայց ինքը որպես լավ գիրք, շատ ինքը մատչելի գիրք, բայց քչերին հետաքրքրող գիրք, այսօր կարող ենք գտնել բոլոր տեղերում, այսինքն մենք գաղափարի դեֆիցիտի խնդիր չունենք, մենք գաղափարի արժևորման խնդիր ունենք և կիրառելու խնդիր, այսինքն պահանջարկի առաջարկի խնդիր կա, այսինքն և այնպես չի, որ առաջարկ չկա, պահանջարկ չկա, դրա համար է առաջարկը քնած վիճակում է։ Ես կասեի և ակտուալության, և ակտուալության, արդյոք այդ գաղափարը ակտուալ է, արդյոք այդ գաղափարը հիմա կիրառելի է, ես կարծում եմ, որ Նժդեհի գաղափարները կիրառել են բոլոր ժամանակների համար և առավելևս հիմա են կիրառելի, բայց մենք եթե մի հատ նայենք, ինչ կարգի ինքը ստվերում է պահվում, և Նժդեհ ասոցացվում է հանրապետական կուսակցության հետ, և ընդհանրապես Նժդեհի արձանը ռուսական մոտիվներով, այսինքն այս ամբողջը գաղափարական գնումա, որ մարդկանց մեկուսացնեն Նժդեհից, ոչ թե շատ հետաքրքիր մի բան է, որ հանրապետական կուսակցությունը կոչվում է Նժդեհական, բայց Նժդեհից երբևէ մեջբերում կամ ինչ որ այդպիսի քարոզ Նժդեհականության կամ ինչ որ այդպիսի բան չեք ազգի, ինչից խոսա, դա հակասելու է իրեն, օրինակ Նժդեհն ասում է, այն ժողովուրդը, որի զավակները օրենքի առաջ հավասար չեն, այս ժողովուրդը ապրելու իրավունք չունի, ինչ բերենք Նժդեհից մեջբերում, հակասում է հանրապետականին, անդրադառնալու նրանք չեն կարող անել մեջբերումները, և ինչ կապված է Նժդեհի հետ, այդպիսի մի հակա կրանք է, այսինքն ինքը մշուշով պատված, որ
ժողովուրդը չգիտի հիմա նժդեհը ո՞րն է դա։ Այս հանրապետականներն են, որ մեր գլխին ցենտ պատոհած դարձան, թե նժդեհը ինքը իրոք շատ արժևոր մի երևույթ է, որի եթե դնենք մեր պետության կառավարման եւ զարգացման հիմքում, մենք շատ կարճ ժամանակամիջոցում կդառնանք տարածաշրջանի Իսրայել կամ տարածաշրջանի Ճապոնիա, բայց դա կիրառելու համար պետք է ունենանք լծակներ, իսկ հիմա ամեն ինչ ալվում է, որ այդ լծակները չկիրառվեն։ Նույնիսկ նժդեհի արցանը սովետական մոտիվներով, ռուսական մոտիվներով եկանը, որ մարդկանց գիտակցության մեջ մենակ վանվի այդ գաղափարը։ Շատ մարդ կա, ես համոզված եմ, որ շատ մարդ կա, որ նույնիսկ չի հավատում, որ նժդեհ գոյություն ա ունեցել, այն առումով, որ բազմաթիվ մարդիկ չեն հավատում, որ իդեալիստական այդպիսի մարդիկ կարող են լինել, եւ այս հացբերողի պարագան շատ մեծ ապտակ էր այն ուժերին, որոնք քարոզում են օր ու գիշեր, որ այդպիսի մարդիկ չեն կարող լինել, որ անznազողության կարող են գնան կամ հանուն գաղափարի ինչ որ կարող են այդպիսի քայլերի գնան։ Այսինքն մենք այս տարամեջ այդպիսի երկու դեպք ունեցանք։ Մենք ունեցանք Պավլիկ Մանուկյան, որ իր որդու հետ գնաց զոհվելու գաղափարի համար, հայերենի փրկության համար, եւ ունեցանք Արտուր Սարգսյան, որ էլի հայերենի փրկության, էլի ժողովրդավարության փրկության, արտադրության փրկության համար գնաց գիտակցման, ինքնգիտակցված ինքնազոհվության։ Դու կարող ես մի այդպիսի ժողովուրդ ցույց տալ, որ մեկ տարվա մեջ այսպիսի կոլորիտային վառ ցծված ինքնազոհողության գնացած լինի։ Մենք էս մի փոքր ժողովրդի մեջ մենք այդ ամեն ինչ ունեցանք, այսինքն մենք դրա մակասը չունենք։ Հակառակը մենք ունենք այդ ամեն ինչը ոչնչացնող մի հսկա բանակ ձևավորված պետության հաշվին ֆինանսավորվող եւ վճարվող, որ պատրաստ է օրոցում խեղդել բոլոր տեսակի այդպիսի նկարտումները։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, հիշեցնեմ մեր այսօրվա հյուրներ Վարդան Հակոբյանը, դիրիժոր, հասարակական գործիչ եւ հիմնադիր խորհրդանի անդամ։ Մինչ հանդիպում, հարգելի հեռուստադիտողներ։